ծնում, բարձացնում, որոշ կազմակերպություններ, ձեր տեսակետը կասեք, որպես պատգամավոր։ Մեր տեսակետը, մեր պաշտոնական տեսակետը, մեր խմբակցության կատարողը հայտնելա եւ ավելացնելու բան չունի։ Սարմանյան առաջիկան վարչապետի թեկնածությունն է առաջադրվելու, ՀՀԿ-ականները արդեն սկսել են այսպես ասած արշա, որ Սերժ Սարգսյանը անփոխարինելի գործի չէ։ Դուք ինչ կասեք որպես պատգամավոր։ Հանրապետականը դեռ պաշտոնապես թեկնածություն չի առաջադրել, դուք հարցը դալի։ Արմանյան, առաջադրի խոսքը։ Առաջադրի չէ ղեկավարը։ Ինչպես է ղեկավարը, ցանկերտի ու է կարել։ Սերժ Սարգսյանը ինչպես ճանապարհ անցել է, որ նարկերը կամ չգիտեմ ավել ինչ որ բան անել, դա էլ տեղի չի մանալ, կորակ չի էլ ինքնասին։ Ինքը պատերազմի ակումբներից 88-89 թվից մինչև այսօր պատերազմի թող գոյերով անցած, որոշ չեմ համարում քննարկել եւ դիջել։ Քննարկ տեխնատոնը կողմ կլինեք դուք ինքներդ։ Ախր հանրապետականը դեռ չի առաջացել։ Դուք ինքներդ։ Այն ամենայնիվ Սերժ Սարգսյանը 2014-ին ասել է, որ դուք չի առաջարկել։ Այդ դիվորն է պրավակացում հարցը։ Չէ, ինչի՞ է պրավակացում։ Արդյոք կլինի պայմանի խախտում, եթե նա ի խոսքի կամ եթե դեռ հանրապետական ուսակցությունը պաշտոնապես վարչապետի տեխնատոնը չի առաջարկել։ Որ կարճատի։ Այդ ասում են, որ մարդ ամեն դեպքում դիակոսքի դերում ինչի՞ մասն է խոսքը, բայց դեռ հանրապետական չի առաջարկել։ Բայց դեռ իրենք ասում են, որ Սերժ Սարգսյանը